Ցիտրուսային մրգերից պոմելոյի օգտագործումը վերջերս լայն տարածում է գտել։ Այն հանդիպում է տարբեր գույների՝ բաց կանաչից մինչև դեղնավարդագույն։ Վարդագույն մնում է սովորաբար այն հատվածը, որը արև չի տեսել։ Այս ցիտրուսային միրգը ընտրելիս հարկավոր է ուշադրություն դարձնել երեք նշանի։ Պոմելոյի կեղևը պետք է անչափ հարթ լինի, միջուկից պետք է գա ցիտրուսի ուժեղ հոտ։ Պոմելոն պետք է հնարավորինս միագույն լինի։ Եթե արդեն ճիշտ ընտրությունը կատարել ենք, խոսենք նաև օգտակար հատկությունների մասին։ Այն պարունակում է վիտամին A, C, B1, B2, B5, կալցիում, կալիում, ֆոսֆոր, նատրիում, եթերայուղ և օրգանիկ թթու։ Այն լավացնում է մարսողությունը, հանգեցնում է ճարպերի այրմանը և քաշի նվազեցմանը։ Մրգի մեջ ամենաշատը կա վիտամին C, որն օգնում է օրգանիզմին պայքարել վիրուսների դեմ։ Պոմելոն անփոխարինելի միջոց է բարձր ճնշումն արագ իջեցնելու համար։ Դրա համար, եթե դուք ունեք ցածր ճնշման հակում, ձեզ խորհուրդ չի տրվում շատ օգտագործել պոմելո։ Այս միրգը չի կարելի ուտել նաև ստամոքսի և 12 մատնյա աղիքի խոցի սրման, ստամոքսի բարձր թթվայնության, հեպատիտի և նեֆրիտի դեպքում։